Բարձրաշանթի ուղիղ եթերում դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի եվրոպական և եվրասիական հարցերով տեղակալ Քերեն Դոնֆրիդին։ Զրուցակիցներն անդրադարձել են Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը, Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման ու սահմանային անվտանգության հանձնաժողովի գործունեությանը։ Կառավարության ղեկավարը կարևորել է տարածաշրջանում կայունության և խաղաղության ամրապնդումը և ընդգծել տարածաշրջանային կայունությունը խաթարող սադրիչ հայտարարություններին ու գործողություններին միջազգային հանրության համարժեք արձագանքի անհրաժեշտությունը։ Միաժամանակ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է Միացյալ Նահանգների առանցքային դերը որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետություն և կարևորել Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման գործընթացը Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ևս ընդունել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի եվրոպական և եվրասիական հարցերով տեղակալին։ Նախարար Միրզոյանը զրուցակցին է ներկայացրել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման, սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի գործունեության, ինչպես նաև տարածաշրջանում տնտեսական կապերի և տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջափակման գործընթացներում արկազարգացումները։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է ստեղծված հումանիտար խնդիրները, մասնավորապես Ադրբեջանում պահվող հայրազմագերիների և քաղաքացիական անձանց անհապաղ ազատարձակման ու հայրենադարձման պատերազմի հետևանքով ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային և կրոնական ժառանգության պահպանման հարցերը։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի զարգացումները, շեշտել է կարգավորման ուղղությամբ կոնկրետ քայլերի իրականացման անհրաժեշտությունը։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացի ընթացքը Միացյալ Նահանգների պետքարտուղարի եվրոպական և եվրասիական հարցերով տեղակալ Քերեն Դոնֆրիդը քննարկել է նաև անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ ունեցած հանդիպման ժամանակ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ներկայացրել է տարածաշրջանային անվտանգային իրավիճակը և Հայաստանի տեսակետներն առաջնային անվտանգային հարցերի լուծման ուղղությամբ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին աշխատանքային այցով ժամանել է Հայաստանի Հանրապետություն։ Նիկոլ Փաշինյանի և Իրակլի Ղարիբաշվիլիի հանդիպումը տեղի է ունեցել Դիլիջան քաղաքում։ Զրուցակիցները քննարկել են Հայաստան-Վրաստան համագործակցության օրակարգային հարցերն ու հեռանկարները։ Մտքեր են փոխանակվել տարածաշրջանային իրավիճակի և զարգացումների շուրջ։ Կողմերը վերահաստատել են բարեկամական կապերը, հետևողականորեն խորացնելու պատրաստակամությունը և պայմանավորվել շարունակել ակտիվ երկխոսությունը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը այցելել է երկրորդ բանակային զորամիավորում։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը եղել է զորավարժարանում, որտեղ բացազատված ուսումնական կետերում զորամիավորման հրամանատարական կազմը ներկայացրել է առկա ժամանակակից տեխնիկական միջոցները, հայրենական արտադրության սարքերն ու դաշտային պայմաններում անձնակազմի կեցությունն ապահովելու նոր լուծումները։ Այնուհետև Սուրեն Պապիկյանը հետևել է մարտական հրաձգությամբ գումարտակային մարտավարական զորավարժությանը, որի ընթացքում խաղարկվել են հակահարձակողական մի շարք գործողություններ։ Զորավարժության ավարտին պաշտպանության նախարարը լավագույն արդյունքներ ցուցաբերած մի շարք զինծառայողների հանձնել է խրախուսական պարգևներ։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարն այցելել է նաև Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտի, եղել մարտական հենակետերում, հետևել ինժեներական աշխատանքների ընթացքին, հետաքրքրվել անձնակազմի հարյուրահոգեբանական վիճակով, կենցաղային պայմաններով, մատուցվող սննդի որակով և զրուցել դիրքապահ զինծառայողների հետ։ Աշխատանքային այցով Ռուսաստանի Դաշնությունում գտնվող Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ներկա է գտնվել Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական համաժողովի լիագումար նիստին։ Համաժողովը համախմբում է աշխարհի առաջատար քաղաքական գործիչներին, գործարար համայնքի ներկայացուցիչներին, նպատակ հետապնդելով վերհանել ու քննարկել առանցքային խնդիրները և գտնել հնարավոր լուծումներ։ Նիստի հիմնական բանախոսներն են եղել Ռուսաստանի, Ղազախստանի, Եգիպտոսի և Չինաստանի նախագահները։ Համաժողովի շրջանակում նախագահ Խաչատուրյանը շրջայց է կատարել ներկայացված տաղավարներում ծանոթացել ցուցադրություններին։ Վահագն Խաչատուրյանը հյուրընկալվելով Հայաստանի տաղավարում նշել է, որ մեծապես կարևորում է նման համաժողովներում մեր երկրի ներկայացվածությունը և ընդգծել է հետագա տարիներին այն պահպանելու անհրաժեշտությունը։ Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական համաժողովի շրջանակներում նախագահ Վահագն Խաչատուրյանը հանդիպում է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Հանդիպման անդրադարձ է եղել հայ-ռուսական օրակարգային հարցերի լայն շրջանակի։ Ես շատ ուրախ եմ հանդիպման և ձեզ հետ ծանոթանալու համար։ Հուսով եմ, որ չեք զղջացել, որ եկել եք և մասնակցում եք Սանկտ Պետերբուրգի տնտեսական ֆորումին։ Այս միջոցառումը մենք անցկացնում ենք արդեն 25 տարի, ամենայն դեպս այն դարձել է ուղենիշ մեր երկրի Ռուսաստանի համար։ Հույսուն եմ նաև մեր գործընկերների համար։ Հայաստանը միայն մեր գործընկերը չէ, այն մեր ռազմավարական դաշնակիցն է, մենք դա գնահատում ենք։ Մենք հասկանում ենք այն ամենը, ինչ այսօր կատարվում է Հայաստանում, Հայաստանի շուրջ։ Մենք վճռական ենք զարգացնելու մեր գործընկերային հարաբերությունները։ Մենք
շահագրգռված ենք, որ երկրում իրավիճակը կայուն լինի եւ երաշխավորի զարգացում։ Հուսով եմ, որ մեր այսօրվա հանդիպումը նույնպես կնպաստի դրան։ Այնպես որ ես շատ ուրախ եմ տեսնել ձեզ։ Բարի գալուստ։ Я, конечно, давно не был в Санкт-Петербурге. Երկար ժամանակ առաջ եմ եղել Սանկտ-Պետերբուրգում։ Խորթային միության տարիներին շատ էի այցելում։ Դա 1980-ական թվականներից մինչև 1992 թվականներ։ Սա առիթ է տեսնելու, թե ինչպես է փոխվել քաղաքը, եւ կարող եմ գնահատական տալ որպես Երևանի նախկին քաղաքապետ եւ նշել, որ իսկապես քաղաքը շատ լավ տեսք ունի, այսքան մաքուր, այսքան գեղեցիկ է։ Ինչ վերաբերում է Պետերբուրգյան համաժողովին, ես առաջին անգամն եմ մասնակցում, սակայն որպես տնտեսագետ միշտ հետեւել եմ եւ բարձր եմ գնահատել այն, քանի որ տնտեսագիտական առումով շատ հետաքրքիր եւ կարեւոր քննարկումներ են ծավալվում։ Շնորհակալություն հրավերի համար։ Այս ժողովուրդը գնահատում է ձեր ջանքերը, ուղղված Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը։ Կարող եմ ասել, որ պատերազմի դադարեցման արդյունքում ձեր ներդրած ջանքերը գնահատվում են ոչ միայն անձամբ իմ կողմից, այլև գիտեմ նաեւ, որ հայ ժողովուրդը եւս գնահատում է։ Շատ կարեւոր է, որ պատերազմը դադարեցվեց։ Մեզ համար շատ կարեւոր է նաեւ, որ ձեր բերված պայմանավորվածությունները պահպանվեն։ Ավելորդ եմ համարում նշել մեր պատմական բարեկամության մասին, քանի որ երբ հարաբերությունները եղբայրական են, կարիք չկա ասելու դու լավ եղբայր ես կամ դու վատ եղբայր ես։ Եղբայրական հարաբերությունները այդպիսին են։ Էությունն ու փիլիսոփայությունն է այդպիսին։ Դա ամեն ինչ է, դա վստահություն է, անկեղծություն է, համատեղ ծրագրեր եւ համատեղ գործողություններ են, որոնք պետք է շարունակվեն իրագործվել։ Դա իմ դիրքորոշումն է որպես քաղաքացու, որպես անհատի եւ որպես նախագահի, այդ մոտեցումն ինձ անշուշտ օգնում է։ Համոզված եմ, որ մեր հարաբերությունները կզարգանան հետագայում եւս, եւ մենք պետք է աջակցենք դրան։ Усилия использовать для того, чтобы просто развиваться. Հունիսի 15-ից 18-ը Սանկտ-Պետերբուրգում անցկացվող Հոբելյանական 25-րդ միջազգային տնտեսական ֆորումին մասնակցել է 14,000 մարդ աշխարհի 130 երկրից։ Ֆորումի շրջանակներում ելույթ է ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, նրա ելույթի հիմնական շեշտադրումները տեսանյութում։ Սանկտ-Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումի լիագումար նիստին իր ելույթի ընթացքում Վլադիմիր Պուտինը գնահատական է տվել համաշխարհային տնտեսական եւ քաղաքական իրավիճակին։ Ռուսաստանի ղեկավարը քննադատել է արևմտյան երկրների վարած քաղաքականությունը, շեշտելով, որ միաբևեր աշխարհակարգի դարաշրջանն ավարտվել է։ Արևմտյան երկրների իշխող էլիտաները չեն ցանկանում նկատել ակնհայտ իրողությունները։ Նրանք կարծում են, որ համաշխարհային քաղաքականությունում եւ տնտեսությունում արևմտքի գերիշխանությունը հաստատում մեծություն է, հավերժ է, սակայն հավերժ ոչինչ չի լինում։ Вечного ничего не бывает։ Վլադիմիր Պուտինը նաև անդրադարձել է Ռուսաստանի դեմ արևմտյան պատժամիջոցներին, որոնք նա անվանել է խելագար։ Безумных и я бы сказал бездумных։ Խելագար, ես կասեի նաև չմտածված, դրանց թիվը ինչպես նաև հաստատման արագությունն աննախադեպ է։ Հաշվարկը պարզ էր հանկարծակի արագորեն ջարդախել ռուսական տնտեսությունը, բիզնեսի շղթաների ոչնչացման, ռուսական շուկայից արևմտյան ընկերությունների հարկադիր դուրսբերման, հայրենական ակտիվների սառեցման հաշվին հարվածել արդյունաբերությանը, ֆինանսներին եւ մարդկանց կենսամակարդակին։ Չստացվեց, ակնհայտորեն չստացվեց, նման բան տեղի չունեցավ։ Очевидно, что это не вышло, не состоялось. Վլադիմիր Պուտինը հավելել է, որ տնտեսական իրավիճակը կարգավորվում է եւ ռուսական տնտեսության վերաբերյալ մռայլ կանխատեսումներն իրականություն չեն դարձել։ Իսկ պատժամիջոցներից սրվել են հենց Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների սոցիալական եւ տնտեսական խնդիրները։ Բարձրացել է ապրանքների գինը, սննդամթերքի, էլեկտրաէներգիայի եւ վարելիքի գինը, իջել է եվրոպացիների կյանքի որակը, ձեռնարկությունների մրցունակությունը։ Ըստ փորձագետների, պատժամիջոցային տենդից Եվրամիության ուղակի հաշվելի կորուստները գալիք տարում կարող են գերազանցել $400 միլիարդ։ Կրեմլի ղեկավարն անդրադարձել է նաև համաշխարհային շուկայում պարարտանյութերի գների աճին, որի հետևանքով նվազում է բերքատվությունը, հետևաբար նաև սննդամթերքի պակասի վտանգը։ Այս խնդիրն իհայտ չի եկել այսօր կամ վերջին 3-4 ամիսներին եւ բոլորովին չի առաջացել Ռուսաստանի մեղքով, ինչպես հիմա ասում են որոշ դեմագոգներ։ Այժմ համաշխարհային հանրության համար ամենակարևոր խնդիրն է ավելացնել սննդամթերքի մատակարարումը համաշխարհային շուկա, այդ թվում բավարարել այն երկրներին, որոնք ամենաշատն ունեն սննդամթերքի կարիք, в том числе обеспечить потребности стран, особенно нуждающихся в продовольствии. Владимир Путин հավելել է, որ Ռուսաստանը պատրաստ է իր ներդրումն ունենալ գյուղատնտեսական ապրանքների համաշխարհային շուկայի հավասարակշռման հարցում, ողջունելով այդ ուղղությամբ ՄԱԿ-ի ջանքերը։ Պուտինը եւս մեկ անգամ նշել է, որ Մոսկվան չի խոչընդոտում ուկրաինական հացահատկի արտահանմանը համաշխարհային շուկաներ։ Վլադիմիր Պուտինն իր ելույթում անդրադարձել է նաև Ռուսաստանի ռազմական գործողությանն Ուկրաինայում, նշելով, որ այդ որոշումը եղել է բարդ, սակայն պարտադրված եւ անհրաժեշտ,
Պուտինի խոսքով հատուկ ռազմական գործողության բոլոր խնդիրները կկատարվեն։ Այնուհետև անդրադառնալով Ուկրաինայի հնարավոր անդամակցությանը Եվրոպական Միությանը, Ռուսաստանի նախագահը նշել է, որ Մոսկվան դրան դեմ չէ։ Եվրոպական Միությունը ռազմական կազմակերպություն չէ, ռազմաքաղաքական բլոկ չէ, ի տարբերություն ՆԱՏՕ-ի։ Ուստի մենք միշտ ասել ենք և միշտ ասել եմ, որ մեր դիրքորոշումն այստեղ հետևողական է և հասկանալի։ Մենք դրա դեմ ոչինչ չունենք։ Տնտեսական միություններին միանալը կամ չմիանալը ցանկացած երկրի ինքնիշխան որոշումն է։ Վլադիմիր Պուտինը ևս մեկ անգամ շեշտել է, որ Մոսկվան դեմ է Ուկրաինայի տարածքի ռազմական յուրացմանը, քանի որ դա սպառնում է Ռուսաստանի անվտանգությանը։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Հյուրեր Ուկրաինայից, Դոնբասի տարբեր հատվածներում ակտիվ ռազմական գործողություններ են ընթանում Սևերոդոնեցկ քաղաքում ևս մարտերը շարունակվում են։ Ուկրաինական կողմն առաջին անգամ հայտնել է իր զինտեխնիկայի կորստի մասին, իսկ Միացյալ Նահանգները կասեցրել է Կիևին հարվածային անօթաչուների մատակարարման գործարքը։ Ուկրաինայում ռազմական գործողություններ են ընթանում արդեն 115 օր։ Ըստ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի, Դոնեցկի ուղությամբ ռուսական ուժերն իրենց ջանքերը կենտրոնացրել են Սևերոդոնեցկի և Բախմուտի վրա։ Խարկովի ուղությամբ ռուսական կողմը փորձում է թույլ չտալ, որ ուկրաինական ուժերը մտնեն Ուկրաինայի պետական սահման և Սլովյանսկի ուղությամբ գործող ռուսական ուժերի թիկունք։ Սլավյանսկի ուղղությամբ հակառակորդի հիմնական ջանքերը կենտրոնացած են Սլովյանսկ քաղաքի գրոհի վրա, մարտերը շարունակվում են։ Սևերոդոնեցկի ուղղությամբ հակառակորդը շարունակում է հրետանիով և նռնականետներով հարվածել մեր զորքերի դիրքերին և քաղաքացիական ենթակառուցվածքներին Լիսիչանսկյում, Մետյոլկինոյում, Ուստյանովկայում և Վորոնովոյում։ Սևերոդոնեցկ քաղաքում մարտերը շարունակվում են։ Բախմուտի ուղղությամբ բացի մեր դիրքերից հակառակորդը տարբեր դրամաչափի հրետանիով կրակել է քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Մարտեր են ընթանում նաև Սևերոդոնեցկի ազոտ գործարանի տարածքում, որտեղ պատսպարված են ուկրաինացի զինվորականներ և քաղաքացիական անձինք։ Ըստ Ռուսաստանում Լուգանսկի ժողովրդական հանրապետության դեսպանի ազոտ գործարանից հումանիտար միջանցք բացելու մասին պայմանավորվածություն չկա, քանի որ Ուկրաինան հրաժարվում է դադարեցնել կրակը։ Իսկ Ուկրաինայի պաշտպանության փոխնախարար Վլադիմիր Կարպենկոն հայտնել է, որ ուկրաինական բանակն ակտիվ ռազմական գործողությունների հետևանքով կորցրել է զինտեխնիկայի մինչև 50%։ Գեներալը նշել է, որ Ուկրաինային մատակարարվող զենքը բավարարում է կարիքների միայն 10-ից 15%։ Ուկրաինացի զինվորականները նաև հայտարարել են, որ հարպուն հականավային հրթիռներով Սևծովում հարվածել են ռուսական Վասիլի Բեղ քարշակային նավին, որը նավարկում էր դեպի Զմեյինի կղզի։ Այս տեղեկությունը հաստատել է նաև Պենտագոնի աղբյուրը։ Ռուսական կողմն առայժմ այս լուրերը չի մեկնաբանել։ Իսկ ուկրաինական կողմին հասցված հարվածների մասին տեղեկություններ է հաղորդել Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Օթան և ցամաքային տեղակայման բարձր ճշգրտության զենքերով Կրեմենչուգի և Լիսինչասկի շրջաններում ոչնչացվել են նավթի վերամշակման գործարաններ և վառելիքի պահեստներ, որոնք նախատեսված էին Դոնբասում Ուկրաինայի զինված ուժերի ռազմական տեխնիկայի սարքավորման համար։ Օթային տեղակայման բարձր ճշգրտության հրթիռներով ոչնչացվել է ուկրաինական ուժերի հրետանային և ականանետային ստորաբաժանումների 12 կրակադիրք։ Օպերատիվ մարտավարական և բանակային ավիացիայի կողմից մեկ օրում հարվածել հասցվել ուկրաինական զինվորականների և ռազմական տեխնիկայի կենտրոն ասման 62 շրջանի։ Դոնեցկի ժողովրդական հանրապետությունից էլ հայտնել են, որ ուկրաինական ուժերը գնդակոծել են Դոնեցկը։ Գնդակոծության հետևանքով հոսանքազրկվել է Զասյատկոյի անվան հանքահորը, 77 հանքափոր մնացել է գետնի տակ։ Այս ամենին զուգահեռ Միացյալ Նահանգները կասեցրել է Ուկրաինային Grey Eagle անոթաչու թռչող սարքերի վաճարքի գործարքը։ Այս մասին հայտնում է Reuters գործակալությունը։ Ըստ Reuters-ի աղբյուրների, Վաշինգտոնը մտավախություն ունի, որ անոթաչուների ռադարը և դիտարկման սարքավորումները կարող են սպառնալիք ստեղծել Միացյալ Նահանգների անվտանգության համար, եթե հայտնվեն Ռուսաստանի ձեռքերում։ Ըստ գործակալության աղբյուրների, յուրաքանչյուրը $10 միլիոն արժողությամբ 4 անոթաչուների վաճարքը հաստատվել էր Սպիտակ տան կողմից, սակայն Պենտագոնում այդ գործարքը վերանայում են։ Ռազմական գործողությունների ընթացքում երկրորդ անգամ Կիևը այցելել Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը։ Նա առաջարկել է կազմակերպել ուկրաինացի զինվորականների արագ պատրաստման ծրագիր յուրաքանչյուր 4 ամիսը մեկ պատրաստելով մինչև 10,000 ուկրաինացի զինվորի։ Բորիս Ջոնսոնի այցի նախորդին Կիևը էին այցելել նաև Ֆրանսիայի, Գերմանիայի, Իտալիայի և Ռումինիայի ղեկավարները։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Այսքան այժմ, կհանդիպենք ժամը 20-ին առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.